Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Փաստինֆո եթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Հայաստանում տարածաշրջանային այցով գտնվում էր ԵԱԿ գործող նախագահ, ով հանդիպումներ ունեցել Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ, քննարկվել են համագործակցության հարցեր եւ հանդիպման ժամանակ գործող նախագահը նշել է, որ ինքը խրախուսելու է Հայաստանին եւ Ադրբեջանի շարունակել խաղաղության բանակցությունները։ Իսկ հա Բաքվում Ալիևի հետ հանդիպման ժամանակ Ալիևը նշել է, որ ԵԱԿ Մինսկի խումբը ցույց է տվել իր անգործությունը եւ անօգուտ լինելը եւ ժամանակն է Ալիևի խոսքերով նոսրացնել կամ նվազեցնել ԵԱԿ Մինսկի խմբի գործնական ոլորտները կամ այլ կերպ ասած լուծարել ԵԱԿ Մինսկի խումբը։ Այն որ ԵԱԿ-ն ըստ արժանավույն չկարողացավ իր գործնականությունը ծավալել եւ չկարողացավ կանխել Արցախյան ողբերգությունը, դա բոլորս ենք հասկանում։ Կառույց, որ ի սկզբանե պատասխանատու էր Արցախյան բանակցությունների համար, որտեղ նրա շրջանակներում էր տեղի ունենում բանակցությունները, կառույց, որ պատասխանատու է Եվրոպայում անվտանգության համար, որևիցե լծակ չունի ազդելու Ադրբեջանի վրա, որպեսզի վերջինս ռազմական գործողությունների չդիմի կամ դադարի սպառնալիքներ ուղղել Հայաստանի ուղղությամբ։ Դրա փոխարեն ԵԱԿ-ը գործող նախագահը նշում է, որ խրախուսելու է Հայաստանի եւ Ադրբեջանի շարունակելու բանակցությունները։ Ինչպես է խրախուսելու Ադրբեջանի ձեռքը չբռնելով, միթե ԵԱԿ-ը չեն տեսնում, թե իրականում ինչ է կատարվում եւ չեն լսում Ալիևի հայտարարությունները բանակցային գործընթացի կամ բանակցային псևդո գործընթացի մասին, որովհետեւ Ալիևի խոսքերից դատելով ըստ էության որովհետեւ բանակցային գործընթաց չկա։ Ադրբեջանը պահանջում է այն ինչ ուզում է, Հայաստանն էլ որպեսի պատերազմ չնի տալիս է այն ինչ ուզում է Ադրբեջանը։ Դրա դիմաց ըստ էության չստանալով ոչինչ, անգամ չստանալով անվտանգության երաշխիքներ նույն Ադրբեջանից եւ միջազգային այն դիտորդներից, որոնք պատասխանատու են անվտանգության ապահովման համար։ Նման օրինակ ԵԱԿ-ը։ Եվ այս պարագայում, եթե ԵԱԿ-ն գնաց Ադրբեջանի կողմից տրվող շանտաժին եւ լուծարեց Մինսկի խումբը, ըստ էության Հայաստանը պետք է հայտարարի այդ կառույցին իր անդամակցությունը նվազագույնս առեցնելու մասին, որովհետեւ այն վճարները, անդամավճարները, որ Հայաստանը վճարում է ԵԱԿ-ին, Եվրոպայի խորհրդին, տարբեր այլ միջազգային կառույցների, չեն արդարացված, որովհետև այդ նույն միջազգային կառույցները աչք են փակում եւ աչք են փակել Ադրբեջանի կողմից Հայաստանի եւ Հայաստանի քաղաքացիների նկատմամբ կիրառող վայրագությունների վրա, աչք են փակել Արցախում ցեղասպանության վտանգի տակ եւ ցեղասպանության սպառնալիքի տակ 120,000 մարդու իրենց պատմական հայրենիքը լքելու վրա, եւ այսքանից հետո մնալ այդ միջազգային կազմակերպություններում շարունակել անդամավճարներ վճարել եւ դրանից հետո գործող նախագահի մակարդակով ստանալ այդ պատասխանը, որտեղ ԵԱԿ-ը խրախուսելու է Հայաստանին եւ Ադրբեջանի շարունակել խաղաղության բանակցությունները, ըստ էության չի տեղավորվում որևէ դրամաբանության մեջ։ Եվ այսքանից հետո միջազգային հանրությունը հերթական անգամ ապացուցում է, որ երկակի ստանդարտներով աշխատել իր համար դարձել է օրվա հրամայական, որովհետեւ Ալիևը շատ լավ գիտի, որ ինքը ինչ ասես կարող է ասել միջազգային հանրությանը, ինչպիսի դիրքորոշում ասես կարող է ունենալ միջազգային հանրության ընդունած որոշումների վրա, կարող է չկատարել ՄԱԿ-ի միջազգային դատարանի երկու որոշումները Արցախն ապաշրջափակելու հետ կապված եւ ըստ էության մնալ անպատիժ։ Սա պետք է մեր համար լինի ազդանշան առնվազն։ Մենք պետք է հասկանանք, որ Ադրբեջանի հետ բանակցությունների համար երևի այլ երաշխավորներ են պետք եւ այլ միջնորդներ են պետք։ Եվ այս շրջանակներում նաեւ պետք է անդրադառնանք հերթական անգամ Եվրոպական միության դիտորդական առաքելությանը, որովհետեւ նրանք էլ տևական ժամանակ գտնվելով Հայաստանում ըստ էության որևիցե արդյունավետության աչքի չեն ընկել, ոչ միայն չկարողանալով կանխել ռազմական բախումները հայ-ադրբեջանական սահմանին, անգամ չկարողանալով հասցեական գնահատական տալ, թե ով է սկսել ռազմական գործողությունները եւ ինչ պատիժ է պետք սահմանել Ադրբեջանի նկատմամբ հրադադարը խախտելու, Հայաստանի տարածքը օկուպացնելու համար։ Բացի այդ, Եվրոպական միության դիտորդները միակողմանի որոշում են չերթևեկել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մի հատվածով մտքում կամ բացահայտ հայտարարելով, որ դա կարող է դուր չգալ Ադրբեջանը, որովհետև հնարավոր է Ադրբեջանը այդ տարածքները համարում է իրենը։ Սա չլսված երևույթ է միջազգային հարաբերությունում եւ ժամանակն է,
որ դիվերսիֆիկացվի եվրոպական ուղղությամբ մեր քաղաքականությունը եւ հստակեցվի քաղաքական առաջնահերթությունները եվրոպական միության եւ եվրոպական կառույցների հետ մեր համագործակցության հետ կապված, որովհետեւ 30 տարի այդ նույն եվրոպական կառույցները ապացուցել են իրենց անգործունակությունը, ապացուցել են, որ ոչինչ չեն կարող առաջարկել Հայաստանին անվտանգության հետ կապված, ապացուցել են, որ որևիցե լծակ չունեն Ադրբեջանի նկատմամբ ճնշում բանեցնելու եւ Ադրբեջանի ստիպելու գնալ զիջումների։ Մի պարզ պատճառով, որովհետեւ Ադրբեջանից նրանք ունեն կախվածություն, Ադրբեջանը առաջինը Էժան գազը մատակարարում Եվրոպական Միությանը, եւ երկրորդ, Ադրբեջանը պատրաստակամ է պլաս դառնալ Իրանի դեմ ապագա ռազմական գործողությունների համար։ Մյուս թեման, որին ես ցանկանում եմ անդրադառնալ, կապ ունի Հարևան Վրաստանի հետ։ Վրաստանի խորհրդարանը երկրորդ ընթերցումը ընդունեց այսպես կոչված օտարերկրյա գործակալների մասին օրենք։ Հիմա մի փոքր հասկանանք, թե ինչ է հստակություն իրենից ներկայացնում այդ օրենքը։ Այնտեղ ոչ մի բառ գործակալների հետ կապված հստակություն չկա։ Խնդիրն ինչու՞մ է։ Օրենքը պահանջում է, որ այն հասարակական կազմակերպությունները, ում ֆինանսավորման 20%-ից ավելը գալիս է դրսից, պետք է հայտարարագիր լրացնեն եւ հայտնեն ֆինանսների ծագման աղբյուր։ Սա մի քանի անգամ արդեն ասել ենք, մեկին մեկ անգամ ոչ մի ստորակետ չփոխելով կրկնում են նման օրինակ օրենքը, որ ընդունվել է դեռ վաղուց Միացյալ Նահանգներում, բայց պարզվում է, որ Վրաստանը որպես սուվերեն պետություն, ինչպես բոլորիս են տարիներ շարունակ համոզել, որ նորանկախ պետությունները պայքարել են իրենց սուվերենության համար եւ նրանք սուվերեն են, բայց պարզվում է, որ սուվերենությունը ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում են արևմուտքի շահերը մեր տարածաշրջանում։ Պարզվում է, որ սուվերենությունը չի կարող վերաբերվել նույն Միացյալ Նահանգների շահերին Հարավային Կովկասում։ Եվ հիմա սուվերեն Վրաստանը ցանկանում է նույն օրենքը ընդունել, որպեսզի կանխարգելի իր երկրի տարածքում ապօրինի գործող հասարակական կազմակերպությունների աշխատանքը կամ վերահսկի այն ֆինանսները, որոնք մտնում են իր երկիր, բայց պարզվում է, որ ինքը դրա իրավունքը չունի, որովհետև բավական չէ, որ նա սուվերեն է, պետք է այս ամենը համապատասխանեցվի եւ համաձայնվեցվի նաեւ արևմուտքի հետ, որովհետեւ առանց նրա համաձայնության նման օրենք որևիցե պետություն չի կարող ընդունել։ Հակառակ պարագայով լրջագույն խնդիրներ է ունենալու այդ պետությունը բովանդակ արևմուտքի հետ։ Եվ ըստ էության սպառնալիքից նրանք սկսել են անցնել գործի, եւ Թբիլիսիում կարծես թե կրկնվում է նույն ուկրաինական Մայդանի սցենարը, երբ որ ցուցարարների առաջ ելույթ են ունենում Գերմանիայի եւ Լիտվայի խորհրդարանի падգամավորները, իրենց աջակցությունը հայտնելով ցուցարարներին։ Սա Մայդանի կրկնությունն է, եւ վստահենք, որ մեկ անգամ այրվելով այս այսպես ասած եվրոպական չափանիշներով հեղափոխություն անելու եւ երկիրը առաջ տանելու հետ կապված, վրացիները արդեն տարածներ կորցրել են, եւ վստահ ենք, որ մեկ անգամ նայելով թե Ուկրաինայում ինչ է տեղի ունենում, կհստակեցնեն իրենց դիրքորոշումը եւ իրոք սուվերենություն կցուցաբերեն, թույլ չտալով օտարերկրյա պետությունների խորհրդարանի падգամավորներին խառնվել իրենց ներքին գործերին։ Վրաստանի ղեկավարությունը արդեն հայտարարել է, որ անթույլատրել է այդ ամենը, բայց կարծում ենք հայտարարություններով չպետք է բավարարվի, որովհետև այնինչ կատարվեց Ուկրաինայում Մայդանի ժամանակ, նույնը հիմա կրկնվում է Վրաստանում առանց որևիցե տարբերության։ Միացյալ Նահանգները անգամ հայտարարում է, որ Վրաստանը պետք է շարունակի գնալ եվրոպական ուղով։ Հիմա այստեղ հարց է առաջանում. ի՞նչ կապ ունի Միացյալ Նահանգները Եվրոպական Միության հետ։ Եթե կապ ունի, նշանակում է նույն ուղությամբ են գնում, նշանակում է Եվրոպական Միությունը վաղուց արդեն կորցրել է դեմքը եւ վերածվել է Միացյալ Նահանգները սպասարկող սուբյեկտի, որ նրա միջոցով է Միացյալ Նահանգների ազդեցությունը տարածում նաեւ Հարավային Կովկասի վրա։ Սա ազդեցության պատիվ չի բերում նույն Եվրոպական Միությանը։ Իսկ կարգավիճակի փոփոխություն եւ հարաբերությունների վերանայում նշանակում է, որ մեծ հավանականությամբ Միացյալ Նահանգները կհայտարարի, որ այլևս Վրաստանը իր համար ռազմավարական գործընկեր չէ, ինչպես եղավ 2005 թվականին, երբ Ջորջ Բուշկրցերի Վրաստան կատարած այցի ժամանակ Միացյալ Նահանգները հայտարարեց իդեմս իր նախագահի, որ Վրաստանը համարվում է Միացյալ Նահանգների ռազմավարական գործընկերը։ Բայց ինչ կշայի այս ամենից բովանդակ արևմուտքը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Վրաստանը չի միացել Ռուսաստանի դեմ մտցված սանկցիաներին, դրան գումարած Ռուսաստանի եւ Վրաստանի միջև հարաբերությունում ջերմացում է նկատվում, հսկայական քանակությամբ տուրիստական հոսքեր են ուղվում դեպի Վրաստան, եւ այս ամենից Վրաստանի տնտեսությունը միայն եւ միայն օգտվում է։ Արդյոք այս ամենը հակառակ արդյունք չի ունենա եւ չի նպաստի Վրաստանի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունների ջերմացմանը եւ ապագայում Վրաստանի կողմից ինտեգրացիոն կազմակերպությունների դիցուկ ԵԱՏՄ-ին թեկուզ դիտորդի կարգավիճակով անդամակցելու։ Սա կարծում ենք կլինի
Արևմուտքի, բովանդակ արևմուտքի, արտաքին քաղաքականության լրջագույն ձախողումը մեր տարածաշրջանը, որովհետև 2000 թվականից սկսած Վրաստանն է միշտ հանդես եկել արևմտյան արժեքները գովաբանող եւ արևմտյան քաղաքականության իրականացման առաջամարտիկ։ Եվ հիմա պարզվում է, որ այն Վրաստանը, ում տարիներ շարունակ բովանդակ արևմուտքը համարվում էր դեմոկրատիայի կղզի, համարում էր, որ եվրոպական արժեքներով են շարժվում, եւ Վրաստանն էլ ինքը հայտարարում էր իր եվրատլանտյան քաղաքականության առաջնահերթության մասին, հիմա նույն Վրաստանը չի համապատասխանում մարդու իրավունքների չափորոշիչներին եւ ճնշում է ցուցարարներին, որոնք չեն ցանկանում, որ ընդունվի այդ օրենքը երկրորդ ընթերցումը։ Վրաստանի նախագահը արդեն հայտարարել է, որ վետո է դնելու այս օրենքի վրա, եւ մեծ հավանականությամբ օրենքը կգնա արդեն երրորդ ընթերցում, եւ ուղղակի падգամավորների ձայների մեծամասնությամբ վերջնականապես կընդունվի այս օրենքը, ավելի խորացնելով ներքաղաքական ճգնաժամը Վրաստանում։ Բնական է, որ այս ցուցարարները, որոնք այսօր մեծ քանակությամբ դուրս են եկել վրացական մայրաքաղաքի փողոցներ, նրանք հիմա չեն պատրաստվում դուրս գործողության։ Նրանք հող են նախապատրաստում հոկտեմբերին Վրաստանում կայանալիք խորհրդանական ընտրությունների ընթառաջ, եւ մեծ հավանականությամբ դարձյալ հոկտեմբերին կարող են լուրջ ցնցումներ տեղի ունենալ Վրաստանում, եւ գունավոր հեղափոխության միջոցով իշխանության բերվի այնպիսի վարչակարգ, որ կմիանա եւ սանկցիաներին, եւ այդ օրենքը չեղյալ կհամարի, որովհետեւ դա համապատասխանում է Վրաստանի շահերին, բայց չի համապատասխանում արևմտյան կուրատորների ցանկությունների։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ։ Այսօր այսքանն է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։